եթե դուք ուզում եք ինձ կպնեք, եթե դուք ուզում եք իմ ամուսնուն կպնեք, ուզում եք իմ ամուսնուն անուն դնեք, իմ քուրիկին եք վիրավորում, խնդրում եմ, եթե դուք այդքան կարող եք դա անել, ձեր բաց դեմքով եկեք, կանգնեք նայեք աչքերիս մեջ ու ինձ ասեք. Իսկ քանի դեռ դուք սենց գեղամ հոպար, չգիտեմ ինչ հայհոյանքներով էջերով եք ներկայանում, դուք իմ համար ոչ մեկ եք, ու ձեր ասացը իմ համար այսքան նշանակություն չունի ու չի էլ կարող ունենալ, որովհետև ես անգամ չգիտեմ դիմացինս ով է, ես չգիտեմ անգամ ում հետ եմ ես ումից նեղվեմ, ինչ որ սենց օդում գտնվող մեկից, ով ոչ ինքնություն ունի, ոչ կենսագրություն ունի. Ինձ ընդհանրապես հետաքրքիր չի, թե դուք ով եք, ես սրտանց ուզում եի ձեզ հասկանալ, ամենա այն լուրջ եմ ասում, ես էր անգամ այսքան անշնորք գրածներից հետո, ես սրտանց ուզում եի ձեզ հասկանալ, ուզում եմ ես քան տեղավորվել ձեր մտքերի մեջ, ինչ-որ ձևով փորձել ձեզ օգտակար լինել, հասկանալ ձեզ, բայց դուք ընտրեցիք ինչպես միշտ ձեր հայհոյանքի ճանապարհը, էլի եմ ասում, Աստված ձեզ օգնական, թող որ Աստված ձեզների, դուք իմ համար ոչ մեկ եք, ես անգամ չգիտեմ հեռախոսից այն կողմ դուք ով եք, որ ձեզ ներեմ կամ չներեմ կամ ընդհանրապես ինչ-որ նշանակություն տամ, ես եմ, խնդրեմ, ճակատս պարս այստեղ նստած եմ, դուք ով եք, անանուն էջեր, որ ձեզ դնում եք դատախազի, դատավորի, չգիտեմ, հոպարների տեղ եք դնում, գալիս եք, ներկայանում եք, դուք շատ ուժեղ եք, դուք հզոր դեմքեր եք, դուք կպնում եք իմ ամուսնուն գրում եք այնտեղ, չգիտեմ, ձեր հրաշագեղ լեքսիկոնով եք ներկայացնում, բայց էլի եմ ասում, իմ ամուսինը այսօր ունի ընտանիք, ունի աշխատանք, Եվ այլն, ես չեմ խորանա, որովհետև դա իմը չի, բայց իմ ամուսին այսօր իր կյանքում ինչ-որ բանի հասել է, բայց դուք ինչի եք հասել, դուք նրան եք հասել, որ դուք լինելով երևի 40, 35, անգամ 19 տարեկան աղջիկ, դուք դիմում եք, այս ճանապարով եք ապրում, դուք սենց եք ապրում, դուք ապրում եք մարդկանցից փող շորթելով, մարդկանց անունները քցելով դուք ուզում եք փող աշխատեք, բարքաբեկելով, եթե դուք ձեր այս աշխատանքով ինչ-որ բանի եք հասել ես կյանքում, ուրեմն ներողություն եմ խնդրում ձեզ նվաստս ես, լավ? Don't give any attention to these fake people. They don't deserve your time. I agree with you, Miki. Հավատա, այդքես պետք էլ չի իրանց ճանաչես, իրանք այդքան չկան, դու միշտ մնան ենց, ոնց որ կաս, շնորհակալ եմ շատ, մեր լայվել են գալիս, երեխեք չան, այնքան են չապուսաման անցել, որ երեխեքի են արդեն տեղադրում, դե հենց այդ է ասածը, հասկանում եք, ու այդ մարդկանց պետք է ինչ-որ նշանակություն տալ, բարև ձեզ. Չէ, Նարինե ջան, ես ընդհանրապես, ինձ ճիշտ հասկացեք, ես ասում եմ, որ մարդիկ մտնում են իրանց, գրում են դատավոր, դատախազ, չգիտեմ, ճշտի ինչ-որ բյուրո, կամ չգիտեմ ինչ-որ ուրիշ ինչ-որ բաներ, ինչ-որ կուտոկներ, որ այդ բառը իմ համար պրոստը աբսուրդային է, ես կյանքիս մեջ այդ բառը չէի լսել ու չգիտեի անգամ ինչա նշանակում, ու երևի այն ամենա, չգիտեմ, կյանքի տղաները չգիտեն, թե կուտոկ բառը ինչա նշանակում, բայց որոշ աղջիկներ գիտեն դա ինչա նշանակում, ու դրանով էջեր են բացում, հասկանում եք, ու սենց լիքը հարցեր կա, ես ոչ մեկի դեմ ոչինչ չունեմ, ընդհանրապես, որովհետև ես չեմ ճանաչում այդ մարդկանց, ես անգամ սենց իրավիճակում, երբ որ ինձ են կպնում, իմ ամենաթանկին են կպնում, իմ քրոջն են կպնում, իմ ամուսնուն են կպնում, իմ, չգիտեմ, ես ասենք, իմ, ասենք Ալկան հիմա ստեղ է, Ալկային բոլորը ճանաչում եք, ասենք կպնում են իրա պապային, ով որ բոլորի համար պետք է օրինակ ծառայի, որ դուք երազեք մի փոքր այսքան նմանվեք այդ մարդուն, կամ տեղադրում եք Ալկայի քուրիկին իր ամուսնու հետ, ով որ, չգիտեմ, բոլորիս կողմից սիրված, հարգված երգիչ է,
ովը զբաղվում է երկով, ովը ձեզ ուրախացնում է, հասկանում եք, դուք ուրախացնում է ձեզ, ձեզ ժպիտ է պարգևում, ձեր առիցներին ձեր համար, չգիտեմ, երկում է, որ դուք էլ ավելի ուրախանաք. Խնդրում եմ, եթե դուք անգամ այն երկնքից վերև մարդիկ, որ հարգանքի են արժանի, անգամ զինվորներին, որ հարգանքի են արժանի, բայց դուք անգամ զինվորներին եք տեղադրում, ես էլ չգիտեմ ձեզ ինչ ասեմ, ես ուղղակի ապշած եմ բոլորի այդ մարդկանց վրա. Միշտ բոլորս մտածում ենք լռենք, բոլորս մտածում ենք չխոսենք, ուշադրություն չդարձնենք, չկենտրոնանանք ձեր վրա, թողենք դուք տենց ձեր կյանքից, ոնց որ դուք ձեր կյանքում ինչ-որ բաներից սենց եք դարձել, թողենք ձեզ դուք տենց մնաք ու մենք արդյունքում մենք տուժենք։ Գիտեք ինչ, ես 6 տարի առաջ կորցրել եմ իմ պապային, ես շատ վատ հոգեբանական վիճակում եմ եղել, այդ ժամանակ ես եղել եմ 3 ամսական հղի, ու թե ինչ օրեր եմ ես քաշել, գիտեմ, մենակ ես ու իմ ընտանիքը, բայց ես ոչ մեկին, իրավունք չունեմ ինչ-որ մեկի վրա գնամ մունատ կամ, կամ ինչ-որ մեկին տեղադրեմ իմ մեջում ու բավականություն ստանամ դրանից, որովհետև ոչ մեկ դրանում մեղավոր չի։ Այս կյանքում ոչ մեկիս կյանքն էլ հալած յուղ չի։ Ոչ մեկս էլ չենք ապրում սենց մեր համար պարկած ու ամեն ինչը վայելելով, բոլորս էլ աշխատում ենք, բոլորս էլ ջանք ենք գործադրում, որ այս կյանքում ինչ-որ բանի հասնենք, որ ինչ-որ բան ունենանք, ոչ թե նստում ենք պարապ տանը նստած, հեռախոսից են կող մեջեր ենք բացում ու մարդկանց անունների հետ փորձում խաղալ, ու դուք ձեզ լավ եք զգում, ու դուք ոնց եք քնում գիշերները, ոնց եք դուք քնում, սատանայի հետ, սատանային ձեր կողքին պահած։ Գիտեք ինչ, կյանքն ապացուցել, որ Աստված գոյություն ունի, կյանքը, ու ես ինքս բազում անգամներ ապացուցվել եմ, որ Աստված կա, եղել է ու միշտ է լինելու, ու ճիշտ է, միգուցե մի քիչ ուշ, բայց ձեր նմանները բոլորն էլ պատասխան են տալու, բոլորը, ու ոչ թե իմ ձեռքով, այն մեկի ձեռքով կամ այն մեկի ձեռքով, այլ Աստված է տալու ձեր դատաստանը։ Ձեր նմանների պատճառով Աստված ամբողջ մեղքերը վերցրեց իր վրա ու խաչին բարձրացավ, դուք անգամ դրանից հետո չուղվեցիք։ Լիժան, դատախազը այստեղ իրան հարցերը տուղի, իմ հարցը ուղղակի մի բանում նկայանում, որ խնդրեմ, ինձ կբացատրեք, կասեք, ինչի համար են տեղադրում այսքան մարդկանց, ծնողից մինչև հարազատներ, մինչև ամուսին, քուրիկ, բալիկներ, ու ինչի համար է այս ամեն ինչը, ինձ կբացատրեք, ես շատ եմ ուզում դա հասկանալ։